Երկրներում, որտեղ ընտրությունների նկատմամբ հանրային վստահությունը դեռևս պատշաճ մակարդակի չէ, այդ երկրներում բնականաբար ընտրական օրենսգրքերը փոխվում են ավելի շատ, որպեսզի արձագանքեն արկախնդիրներին և ներմուծեն մեխանիզմներ, որոնք թույլ տան բարձրացնելու հանրային վստահությունը, բնականաբար բարելավելով նաև ընտրությունների որակը։ Չեն ընդունվել երեք առաջարկություն, որոնցից երեքը, նրանց առաջարկությունները հիմնականում չորսն էին, չորսից երեքը չեն ընդունվել, բացատրեմ ինչու։ Առաջինը, նրանք պահանջում են 100% համամասնական ընտրություններ, ինչը մեր կարծիքով սխալ է։ Եվ այս փուլում չի համապատասխանում մեր երկրի պահանջներին։ Ընտրողի համար իր կողմից ընտրված պատգամավորը դառնում է շատ հեռու մի անձնավորություն։ Ընտրողը ընտրում է միմիայն կուսակցություններին։ Մենք կարծում ենք դա ճիշտ չէ։ Երկրորդ առաջարկությունը, որը չի ընդունվել կամ դա հետևյալն է, նրանք պահանջում էին, որպեսզի ընտրողների կողմից ստորագրված ցուցակները հրապարակվեն ընտրություններից հետո, երբ հայտնի է, որ Վենետիկի ժողովի փորձագետները, ԵԱԿԺՄԳ-ի փորձագետները միշտ համարել են դա որպես ընտրության գաղտնիության մի մաս։ Երրորդ հիմնական առաջարկությունը, նրանք առաջարկում են քվեարկության արդյունքները ամփոփել սկզբից հաշվարկելով ծրարները, հետո նոր բաժանելով ծրարները հարյուրական տրցակների, հետո նոր վերլուծելու յուրաքանչյուր տրցակում ինչպես են ձայները բաշխված։ Կարծում եմ բոլորս, դուք երիտասարդ եք, ես ավելի մի քիչ հարուստ փորձ ունեմ ընտրությունների, ասեմ ձեզ, որ ընտրությունների որակը իապես բարելավեց այն պահից սկսած այս երկրում արդյունքների ամփոփումը, երբ ծրար առ ծրար էր համվում թափանցիկ քվեատուփից, քննարկվում էր, թե այդ ծրարում քվեաթերթիկը վավեր է, թե անվավեր, եթե վավեր է, ապա ում օգտին է տրված, և նոր կատարվում էր քայլ առաջ։ Ընտրական օրենսդրությունը տալիս է ընդհանուր խաղի կանոնները, սակայն յուրաքանչյուր երկրում, իհարկե, նախընտրական քարոշության խախտումների տարեր կարող են լինել, բայց նպատակը հետևյալն է, նրանք կարող են որակ ստեղծել, թե ոչ, և կան արդյոք արդյունավետ մեխանիզմներ դա կանխարգել, կա մի բանաձև։ Յուրաքանչյուր հասարակություն արժանի է այն ընտրություններին, ինչպիսին ինքը կա։ Այսինքն, երբ մենք խոսում ենք ընտրությունների բարելավման մասին, անշուշտ հասարակությունը դա հասարակության խնդիրն է, բայց ես կուզենայի, որ մենք օրենսդիրներս մեր ուսերից վայր չդնեինք այն խնդիրը, որը մեր առջև է։